երկու փաստ արձանագրենք, ինչ է շահել այս ընթացքում ընդդիմությունը, ինչ է կորցրել իշխանությունը։ Ընդդիմությունը փաստ է, այսօր ունի փողոց։ Փողոցը Փաշինյան Նիկոլի կառավարման կարևորագույն գործիքներից էր, որը այլևս իրենը չի։ Եվ դրա լավագույն ապացույցը, որ Փաշինյան Նիկոլը փողոց չունի, այսպես ասենք, փողոցային զանգված։ Երբ օրեր առաջ իր համախորները կազմակերպեցին Սասունցի Դավիթ Արցանի մոտ ի պաշտպանությունից սատարում Փաշինյան Նիկոլի հավաք, այնտեղ մի քանի հարյուր անձ էր եկել։ Սա իրականություն է։ Իրականություն է, որ փողոցը այսօր ընդդիմությունն է պատկանում, սա ևս փաստ է։ Այդ սադրանքների պահով, սադրանքները պատական սադրանքներ չեն։ Եթե մի փոքր ավելի խորանանք, այդ սադրողները, երբ սադրանքից հետո շատ բնական դժգոհություններ առաջանում այդ սադրողների նկատմամբ անդիմադիր, ուրեմն քաղաքացիների կողմից, այդ սադրողներին շատ արագ պահպանում եւ հերացնում է ոստիկանությունը։ Կարելի ասել, սադրանքը կամ սադրանքը կատարող անձինք ուղղակի ոստիկանության, ուղղակի թե անուղղակի պահպանության, հովանավորության եւ տանիքի ներքո է։